Նախքան 7-ին անցնելը քննդրեմ լայքել եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Հայտի նկարչի նկարները վաճառել են, իսկ որդուն դանակահարել։ Ուկրաինայից Երևան վերադարձավ Լևոն Սն։ Նրա նկարիչ հայրը մահացել էր։ Լևոնը Հայաստան էր եկել հորից ստացած ժառանգությունը տնորինելու համար։ Մինչև նորից Ուկրաինա մեկնելը Լևոնը ցանկանում էր վաճառել որպես ժառանգություն իրեն մնացած 7 գեղանկարները, որոնք գնահատվել էին $880։ Այդ գեղանկարներից 6-ը նրա հոր վրձինին էին պատկանում. հող մաղած, գարուն, ռուսական տնակներ, ծառեր, կիժի, ծառերը մշուշի մեջ։ Լևոնն ուզում էր ինչքան հնարավոր է արագ վաճառել գեղանկարները ու մինչև վերջի գումարը հետը տանել Ուկրաինա։ Նկարները վաճառելու համար նա առաջին հերթին գնաց վերնիսաժ և պատահաբար հանդիպեց իր վաղամեռի եղբոր դասընկերոջ կրտսեր եղբորը Հովանեսին։ Վերջինս իմանալով, որ Լևոնը ցանկանում է վաճառել 7 գեղանկար, ներկայացավ որպես նկարների վաճառքով զբաղվող լավ շրջապատ ունեցող տղա։ Լևոնը նրան ասաց, որ գեղանկարները գնահատվել է $880, բայց ինքը պատրաստ է $800-ով էլ վաճառել, միայն թե արագ վաճառվեն։ Հովանեսը, տեսնելով, որ Լևոնը ոչինչ չի հասկանում գեղանկարների շուկայից, խոստացավ, թե կարող է նույնիսկ ավելի թանկ վաճառել նկարները։ Նկար առնողները իմ տան տեղը լավ գիտեն, դու մենակ նկարները բեր մեր տուն, ծախելն ինձ վրա, ասաց Հովանեսը։ Լևոնը ուրախացավ ու այլևս չզբաղվեց նկարների հարցով, համոզված, որ Հովանեսը դրանք կվաճառի, բայց նա չէր շտապում նկարները Հովանեսի տուն տանել։ Դեկտեմբերի 18-ին Հովանեսը զանգեց Լևոնին ու ասաց, թե նկարների գնորդ ընկերը գալու է իր տուն, հեկուց նկարները բեր, հաստատ կծախեմ, վստահեցրեց Հովանեսը։ Դեկտեմբերի 19-ին ժամը 14-ին Լևոնը գեղանկարները տարավ Հովանեսի տուն։ Նկարների գնորդն այդպես էլ չեկավ, նրա փոխարեն եկավ մեկ ուրիշ ընկեր, հետո օղի բերեց, իրար հետ խմեցին։ Հետո Հովանեսը ցանկություն հայտնեց սուրճ էլ խմելու, բայց ասաց, թե տանը սուրճ էլ չունի։ Լևոնն էլ ասաց, թե մոտը միայն 200 դրամ կա, բայց կգնա խանութ ու մի տուփ սուրճ կառնի։ Քանի որ շատ քաղցած էր խանութում, Լևոնը չդիմացավ ու մի տուփ սուրճի հետ նաև մի հատ կլոր գաթա առավ, մտածեց Հովանեսն էլ կուրախանա։ Հետագայում այդ երեկոյի մասին Լևոնը ստատական ակտի հայտնել է հետևյալը. մութ էր, անձրև էր գալիս, Հովանեսի տունը հոսանքազրկված էր, նստել էինք նավթավառի լույսի տակ։ Հովանեսն ասաց, որ ես մաքուր տղա չեմ, իր նկատմամբ բազնիվ չեմ, իրեն խափում եմ, ասել եմ փող չունեմ, բայց ծուրջից բացի նաև գաթա եմ առել, ես քեզ գաթա ցույց կտամ, սպառնաց ինձ, պահանջեց, որ ցույց տամ դրամապանակս, ես վախեցա։ Հովանեսն ավելի ու ավելի կոպիտ ձևով էր պահանջում դրամապանակս, սեղանին 2 դանակ կար, նա վերցրեց ու սկսեց խփել թևիս, ոտքիս, ցավից գոռացի, հետո 2 դանակով կրացավ վրաս ու ասաց, թե աչքերս փորելու հանելու է, ես բռնեցի մի դանակի շեղբից, ձեռքի սապը կտրվեց, Հովանեսն ավելի կատաղեց, ինձ գցեց հատակին, ոտքը դրեց կոկորդիս, ասեց, խեղդում եմ, ես հոգնել էի, ասի մոտս 400 դրամ մնացել, սպանի է 400 դրամի համար։ Հովանեսը մի քիչ հանգստացավ, հետո նորից կատաղեց, թքում էր վրաս, ոտքերով խփում էր, վնասվածքները սենպիսին էին, որ Հովանեսն էլ հասկացավ, պետք է բժշկի դիմեմ, սպառնաց ու պահանջեց, որ բժիշկներին ասեմ, թե փողոցում անծանոթ տղաներ են հարձակվել վրաս։ Նա ինձ հետ տանից դուրս եկավ, փողոցում հանդիպեցինք նրա եղբորը։ Հովանեսը եղբորն ուզում էր հիվանդանոց ուղարկել ինձ հետ պահանջով, որ նա հսկի իրեն չմատնեն, բայց եղբայրը զայրացավ նրա վրա ու գնաց։ Հովանեսն ինձ հետ եկավ հիվանդանոց, երկրորդ հիվանդանոց գնացինք, ես պատմեցի այն, ինչ նա ինձ սովորեցրել էր, նույնը ասեցի նաև քննիչին։ Դեկտեմբերի 23-ին Լևոնը վերնիսաժում հանդիպեց Հովանեսին, պահանջեց, որ նա վերադարձնի հոր գեղանկարները, բայց Հովանեսը վերադարձնելու բան չուներ, նկարներն արդեն վաճառել էր $200, գումարն էլ դրել էր գրպանը։ Դեկտեմբերի 26-ին Լևոնսն իրավապահներին հայտնեց ճշմարտությունը, թե ով է իրեն վնասվածքներ պատճառել ու հափշտակել հոր թողած ժառանգությունը։ Հովանեսը զինված ավազակային հարձակման համար իրեն մեղավոր չճանաչեց, ասաց, թե Լևոնի հետ կրվել է նրա ունեցած հին պարքի պատճառով, իսկ նկարները նա հոժար կամքով է տվել իրեն։ Հովանեսն մեղավոր ճանաչվեց զինված ավազակային հարձակման համար ու դատապարտվեց 9 տարի ազատազրկման։ Նա իր վերջին խոսքում ասաց. Որտեղ եք տեսել կամ լսել, որ մարդ իր սեփական տան մեջ իր դասընկերոջ վրա կատարի ավազակային հարձակում ու ոչինչ չվերցնի, քանի որ վերցնելու ոչինչ էլ չկար։
զինված հարձակում Ագբա բանկի վրա։ Կողոպտիչը թալանել է խոշոր չափի գումար։ Բանկի կառավարիչն ու անվտանգության աշխատակիցը, վտանգելով իրենց կյանքը, վնասազերծել են նրան։ Արտակարգ դեպք է տեղի ունեցել Երևանում։ Մի տղա մարդ զինված զենքով մտել է Ալապկիր վարչական շրջանի Սունդուկյան 64 հասցեում գործող Ագբա Կրեդիտ Ագրիկոլ Բանկ և զենքը պահել աշխատակցուհու վրա ու հափշտակել մոտ 2 միլիոն 500 հազար դրամ, մոտ 1700 ԱՄՆ դոլար, մոտ 4200 եվրո, մոտ 6000 ռուբլի և դիմել փախուստի։ Ինչպես դեպքի վայրից հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, ստահակը չի հասցրել փախնել, քանի որ Ագբա Բանկի Արաբկիրի մասնաճյուղի կառավարիչ Հայկ Պետրոսյանն ու բանկի անվտանգության աշխատակից Կարեն Մանուկյանը, վտանգելով իրենց կյանքը, հետապնդել և դրսում վնասազերծել են նրան։ Քիչ առաջ նա տեղափոխվել է ոստիկանության Արաբկիր բաժին, այս պահին էլ բանկ են ժամանել ոստիկանության Արաբկիրի բաժնի օպերատիվ խումբը բաժնի պետ Արմեն Վաթյանի գլխավորությամբ։ Այս պահին տեղում աշխատում են նաև Հայաստանի քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության Արաբկիրի քնչական բաժնի քննիչները։ Դեպքի վայրը ժամանել նաև ոստիկանության Երևան քաղաքի վարչության օպերատիվ խումբը քրեական հետախուզության բաժնի պետ Հովհաննես Արիստակեսյանի գլխավորությամբ։ Ոստիկանությունն ու քնչական բաժինը պարզում են բանկը թալանող ինքնությունը։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հայաստանում երկրաշարժ է տեղի ունեցել։ Գեղարքունիքում այն զգացվել է 5-ից 6 բալուժ գնությամբ, Երևանում 3-ից 4 բալուժ գնությամբ։ Երևանում և մի քանի մարզերում 19-30-ի սահմաներում երկրաշարժ է զգացվել։ Հատկապես բարձրահարկ շենքերում բնակվողները զգացել են ուժեղ ցնցում։ Այս առնչությամբ պաշտոնական տեղեկություն տարածեց Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը։ Սույն թվականի փետրվարի 5-ին տեղական ժամանակով ժամը 19:36-ին Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության սեյսմոլոգիական ցանցի կողմից գրանցվել է հյուսիսային լայնության 40.53 աստիճան և արևելյան երկարության 45.32 աստիճան աշխարհագրական կոորդինատներով Հայաստան շորժագյուղից 5 կիլոմետր հյուսիսարևելք, օջախի 10 կիլոմետր խորությամբ 4.7 մագնիտով երկրաշարժ։ Էպիկենտրոնային գոտում ստորգետնյա ցնցման ուժգնությունը կազմել է 6-ից 7 բալ։ Երկրաշարժը զգացվել է Գեղարքունիքի մարզում 5-ից 6 բալ ուժգնությամբ, Կոտայքի, Տավուշի, Լոռու և Արարատի մարզերի բազմաթիվ բնակավայրերում 4-ից 6 բալ ուժգնությամբ, Երևան քաղաքում 3-ից 4 բալ ուժգնությամբ։ Երկրաշարժի հետևանքով Գեղարքունիքի մարզում վնասվել են որոշ հին շինություններ, գոմեր և էլեկտրահաղորդման գծեր։ Մի քանի համայնքներում այս պահին հոսանք չկա։ Գեղարքունիքի մարզի շորժա համայնքից 5 կիլոմետր հեռավորության վրա գրանցված երկրաշարժի հետևանքով Գեղարքունիքի մարզում խոշոր ավերվածություններ չեն եղել։ Արմենպրեսի հետ զրույցում այս մասին ասել է Գեղարքունիքի մարզպետ Գնել Սանոսյանը։ «Խոշոր ավերվածություններ չունենք, այս պահին տվյալներով որոշ հին շինություններ գոմեր են վնասվել և էլեկտրահաղորդման գծերի վնասվածքներ ունենք, որի հետևանքով շրջակա համայնքներում այս պահին հոսանք չկա։ Շողակաթ և ճամբարակ խոշորացված համայնքների բնակավայրերում հոսանք չկա։ Մասնագետներն աշխատում են շուտով հոսանքը կվերականգնվի», ասաց Սանոսյանը։ Մարզպետը նշեց, որ շինությունները վնասվել են հիմնականում շորժա և արտանիշ համայնքներում, զոհեր և վիրավորներ չկան։ Մարզպետը նաև Facebook-յան իր էջում բնակիչներին կոչ արել խուճապի չմատնվել։ Երկրաշարժը զգացվել է Գեղարքունիքի մարզում 5-ից 6 բալուժ գնությամբ։ Հարգելի բնակիչներ, չպետք է խուճապի մատնվել։ Խնդրում են պահպանել անվտանգության կանոնները, մարդկային զոհեր չկան», գրել է նա։